Չարլի Չապլինը ոչ միայն անկրկնելի դերասան ու ռեժիսոր էր, այլև մարդ, ով հրաշալի հասկանում էր կյանքի բոլոր դժվարություններն ու հրաշքները։ Հարուստ կեսափորձով իմաստացած Չապլինը իր 70-ամյա տարելիցի ժամանակ արտասանեց մի ճառ, որը դարձավ սեփական անձը հարգելու և սիրելու իսկական մանիֆեստ ողջ մարդկության համար։ Երբ ես ինձ սիրեցի, ես պարզ հասկացա, որ իմ ցավն ու տառապանքը միայն նախազգուշացնում էր ինձ այն մասին, որ ես ինչ-որ բան անում եմ սեփական ճշմարտության դեմ։ Հիմա ես արդեն գիտեմ, որ դա պարզապես կոչվում է լինել այնպիսին, ինչպիսին դուք կաք։ Երբ ես ինձ սիրեցի, ես հասկացա, թե որքան ուժեղ դուք կարող եք վիրավորել մարդուն, երբ ձգտում եք պարտադրել նրան ձեր սեփական ցանկություններն այն ժամանակ, երբ նա դեռ պատրաստ չէ դրան, և երբ այդ մարդը դուք ինքներդ եք, դա կոչվում է հարգանք սեփական անձի նկատմամբ։ Երբ ես ինձ սիրեցի և դադարեցի ուրիշ կյանք ցանկանալ, ես զարմանքով բացահայտեցի, որ իմ ներկայիս կյանքն արդեն տալիս է բոլոր անհրաժեշտ հնարավորություններն իմ աճի համար, և դա կոչվում է հասունություն։ Երբ ես ինձ սիրեցի, ես հասկացա, որ կյանքի ցանկացած իրավիճակում ես գտնվում եմ ճիշտ վայրում, ճիշտ ժամանակին, և դա միշտ պատահում է ամենաճիշտ պահին։ Այդ պատճառով ես կարող եմ միշտ հանգիստ լինել։ Դա կոչվում է վստահություն սեփական անձի նկատմամբ։ Երբ ես ինձ սիրեցի, ես դադարեցի գողանալ իմ սեփական ժամանակն ու երազել ապագա մեծ պլանների մասին։ Այսօր ես անում եմ միայն այն, ինչն ինձ մեծ ուրախություն և հաճույք է պարգևում, դարձնելով ինձ երջանիկ։ Ես անում եմ այն, ինչը սիրում եմ, և ինչը ստիպում է իմ սրտին և հոգուն ժպտալ։ Ես անում եմ դա այնպես, ինչպես ինքս եմ ցանկանում, հարմարեցնելով իմ սեփական կյանքի ռիթմին։ Դա կոչվում է պարզություն։ Երբ ես ինձ սիրեցի, ես անմիջապես սկսեցի ազատվել այն ամենից, ինչն իմ առողջությանը վնաս էր պատճառում՝ մարդկանցից, ուտելիքից, իրավիճակներից, իրերից։ Ես հեռացրեցի իմ կյանքից այն ամենը, ինչը շեղում էր ինձ իմ ճանապարից և տանում էր դեպի ներքև։ Դա կոչվում է սիրել ինքներդ ձեզ։ Երբ ես ինձ սիրեցի, ես ազատվեցի միշտ ճիշտ լինելու սովորությունից։ Երբ ես արեցի դա, ես սկսեցի ավելի ու ավելի քիչ սխալվել։ Դա կոչվում է համեստություն։ Երբ ես ինձ սիրեցի, ես դադարեցի անհանգստանալ ապագայի մասին և մտածել անցյալի մասին։ Այժմ ես ապրում եմ միայն ներկայով, և անվանում եմ դա բավարարվածություն։ Երբ ես ինձ սիրեցի, ես հասկացա, որ իմ իսկ սեփական ուղեղը կարող է ինձ շատ խանգարել, որ դրանից հնարավոր է նույնիսկ հիվանդանալ։ Եվ միայն այն ժամանակ, երբ ես ամուր կապեցի այն իմ սրտի հետ, հենց այդ ժամանակ այն դարձավ իմ ամենալավ ընկերը։ Դա կոչվում է սրտի իմաստություն։ Մեզ այլևս պետք չէ վախենալ վեճերից, կռիվներից, հակասություններից, այլ մարդկանց հետ խնդիրներից և ինքներս մեզանից։ Մենք գիտենք, որ նույնիսկ աստղերն են իրար բախվում, բայց այդ բախման արդյունքում ծնվում են նոր աշխարհներ։ Եվ այսօր մենք արդեն գիտենք, որ դա կյանքն է։